Ձեր դաշինքի նախընտրական ցուցակն արդեն պատրաստ է, որովհետև մինչ այս միայն ցուցակի առաջին և երկրորդ համարների անունները գիտենք, ովքեր են ցուցակում մյուսընդգրկվածները և ինչ սկզբունքով է կազմվել ցուցակը։ Ցուցակը կհրապարակվի շատ շուտով, այն կազմված է արդյունավետությունից ելնելով, բայց պետք է նշեմ ի սկզբանե, որ երկու կուսակցությունները ունեն այնքան մեծ կադրային պոտենցիալ, որ մենք կարող ենք շատ հանգիստ կազմել 10 իրար չկրկնող ցուցակ։